Հուլիսի 29-ին մահացած 26 ամյա ընտան Մերի Մարկարյանի հղիությունը վարող բժիշկը Շուշանիկ Բախշյանը տևական լռությունից հետո ազատությանը փոխանցեց, որ ցավում է Մերի եւ փոքրիկի մահվան համար, հավելելով. Փորձակնությունը կավարտվի, նախաքննությունը սկսված է, մասնագիտական կոլեգիայի եզրակացությունից հետո, եթե կլինեն մեղավորներ, ապա անպայման կպատժվեն։ Հենց բժիշկ Բախշյանին են մահացած ծննդկանի հարազատները մեղադրում, պնդելով, թե Մերին ու իր նորածին փոքրիկը նրա անտարբերության զոհերն են։ Հիշեցնենք, որ երեք հարուցվել է քրեական գործ բժշկական օգնություն և սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելը կամ ոչ պատշաճ կատարելը, որն անզգուշությամբ առաջացրել է բուժվող հիվանդի մահ։ Դեռ չի ավարտվել մոր և մանկան մահվան դեպքով դատական բժշկական փորձակնությունների կենտրոնի եզրակացությունը։ Նախարարի հրամանով նաև հանձնաժողով է ստեղծվել խնդիրն ուսումնասիրելու համար։ Փաստաբան Գևորգ Մկրտչյանը, ձեռնպահ մնալով կոնկրետ այս դեպքի վերաբերյալ որևէ մեկնաբանությունից, ասաց, որ իր աշխատանքային պրակտիկայի ընթացքում առհասարակ շատ քիչ դեպքեր է հիշում, երբ փորձակնության ավարտից հետո հաստատվում է բժշկի սխալը։ Չեմ հիշում մի դեպք, երբ փորձակնություն իրականացնող բժիշկը սխալ եզրակացության համար պատասխանատվություն կրի, որովհետև դա սխալ է, թե ոչ մի բժիշկն է ասելու։ Ասում է փակ շրջան, փորձակնություն իրականացնող բժիշկը գիտի, որ մյուս հաջորդ դեպքում կարող է այդ բժիշկը իսկ կատարած աշխատանքի վերաբերյալ եզրակացություն տա, ուստի փորձակնություն կատարող բժիշկը կարող է խուսափել օբյեկտիվ եզրակացություն տալուց։ Բժշկի սխալասվածն ըստ փաստաբանի դժվարապացուցելի է, հատկապես այն դեպքում, երբ չկան դրա օրենսդրական կարգավորումներն ու հիմնավորումները։ Առողջապահական համակարգում առկա մի շարք խնդիրներ վերհանած փաստաբանը կարծում է, որ այսպիսի դեպքերից խուսափելու համար նախարարությունը պետք է մշակի ծառայություններ մատուցելու չափորոշիչներ, որով պարզ կլինի, բժիշկը սխալ թույլ տվել է, թե ոչ։ Անհրաժեշտ են ծառայության մատուցման հստակ չափորոշիչներ, սահմանել, որպեսզի բոլոր կողմերը հասկանան, թե բժիշկը ինչպես պետք է այդ ծառայությունը մատուցի։ Բոլոր բժիշկների համար ընդհանուր վարքագծի կանոններ սահմանել, հետո փորձակնություն իրականացնողները օրենսդրական երաշխիքներ ունենան, որ հաջորդ դեպքում իրենց կատարած աշխատանքի վերաբերյալ այն նույն բժիշկը, որի վերաբերյալ ինքն է եզրակացություն տվել, չի տալու իր վերաբերյալ։ Նոր դրանից հետո արդեն կարծում եմ, որ եզրակացություն տալը ինքնին արդեն խնդիր չի լինի, ու կարծում եմ այդպիսի եզրակացությունների անհրաժեշտություն այդքանը շատ չի առաջանա, ինչպիսիք այսօրն։ Դուժողի իրավահաջորդը, Մերի Մարկարյանի հայրը, խոստացավ քրեական գործ հարուցելու վերաբերյալ իր մեկնաբանությունները ներկայացնել ավելի ուշ, փաստաբանի հետ խորհրդակցելուց հետո։